Պարոն Սաղաթելյան, կա արդեն հստակ որոշում, հասկացանք, որ դաշինքի ձևաչափը ցանկանում եք պահպանել, կա որոշում արդեն, որ դաշինքը ով է ղեկավարելու, կրկին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, եւ որ այլ ուժերի հետ է այս պահին բանակցություններ ընթանում։ Այդ մասին դեռ որոշում չկա։ Տեսեք, որպեսզի հասկանանք ընթացքը, Դաշնակցությունը որոշել է մասնակցել, որոշել է մասնակցել դաշինքային ձևաչափով։ Հիմա մենք արդեն պետք է տեղի ունենանք քննարկումներ, խորհրդակցություններ, բանակցություններ, որպեսզի գանք եզրակացության։ Այդ բոլոր հարցերը արդեն տեղի կունենան եւ վերջնական որոշման կգանք այդ քննարկումների եւ բանակցությունների արդյունքում։ Բնականաբար սա մեր մոտեցումն է եւ այս հարցերը որոշում է կուսակցության գերագույն ժողովը։ Այս որոշումը մենք արդեն ունենք եւ սրանից հետո մինչեւ հիմա որևէ նման քննարկում տեղի չի ունեցել, որովհետեւ մենք չենք ունեցել այդ որոշումը մասնակցելու եւ դաշինքային ձևաչափով գնալու։ Այս որոշումից հետո արդեն ազատ ենք եւ լիազորված այդ բանակցությունները, քննարկումները վարելու եւ վերջնական եզրակացության գալու, եւ այդ հարցը պետք է որոշվի բնականաբար երկու կողմերի քննարկումների արդյունքում։ Այդ քննարկումներից հետո որոշակի հստակություններ կլինեն։ Քննարկում չի եղել այդ մասին, եւ քանի որ չի եղել այդ մանրամասները, հիմա չեմ կարող վերջնական հայտարարություններ անել։